Տենտություններ անելուց չէին վախենում նաև մեր էպոսի հերոսները, սասնածռերը։ Ով գիտե, գուցե դա է նաև մեր ժողովրդի հարատևման գաղտնիքը։ Ով գիտե, Հարութ Փամբուկչյանի երգացանկից, երգում է Անուշի Կալավերդյան։ Կապուտեին քո աչերը ծովի պես այս մաքուր Ինչքան եմ կարոտեն ես նրանց Ծպում էր ծովը կապուր Ծպում էին աչերը լուր Լանիս էր իմ հոգին դառնացա Ծպում էր ծովը կապուր Ծպում էին աչերը կոր Լանիս էր Իմ հոգին դառնացած Ով գիտե ուր պիտի գնաս դու ես աշխարհում Ով գիտե ուր պիտի գնամ ես Ինչ որ ես ունեի ես տվի այս կյանքում Կարոտիցը ոչի Վաղթե ուշ մնաս բարով պիտասեի ու գնանք մեր ճամփով բաժանված Ներիրից խենթի սանով ես ինձ եմ ինձ արդեն դատել ապրելով քեզանով քեզ հաճախ չեմ նկատել Ճախ չեմ նկատել Հիմա ինչ կասապեն Եվ ինչով էլ ինձ կախարդեն Որ մոգվում եմ անվերջ Քո կարոտին Ցանիքն էլ չգիտեր Շատ կմնար այս առում Իսկ ծովին կարոտիցը Ոչինչ չի մնա Ոչինչ չի մնա